Վերջերս համացանցով նայում էի ինչ-որ համերգի տոմսերի մասին հաղորդում։ Հաղորդում էին տոմսերի գների մասին, որ եկել էր ինչ-որ համերգ և այնտեղ նշված էր տոմսերի գները։ Գները սկսում էին 20 հազարից, 20 հազար դրամ, 50 հազար դրամ, նույնիսկ դրանից ավելի բարձր գներ կային։ Անչափ զարմանալի է, որ նման աղքատ երկրում այդպիսի գումարներ են տալիս և գնում են համերգի։ Այն էլ մեր լուսավոր դարում, որ ցանկացած երգ համացանցով կարելի է լսել։ Բայց մտքով տեղափոխվեցի Սովետական Միության տարիները, 60-70-ական թվականներին, երբ Ազնավուրը, Ռոզի Արմենը և այլ նշանավոր մեր երգիչներ արտասահմանից գալիս էին, տոմսերի գները 3-ից 5 ռուբլի էր։ Այն ժամանակների համար այդքան էլ փոքր գումար չէր։ Բայց այստեղ կա մի բայց, այդ տոմսերը բավականին դժվար էր գտնել։ Եվ շատ մարդիկ մոտավորապես 15-ից 25 ռուբլով մեկ տոմսը վաճառում էին։ Իսկ 25 ռուբլին, ովքեր ապրել է Սովետական Միության ժամանակ, այնքան էլ փոքր գումար չէր։